Սերժ Սարգսյանի նախագահության առաջին տարիներին Հայաստանի 6 կուսակցությունները միացան բացարձակ ժողովրդավարության գաղափարին, ասենք երբ երկրի տերն ես դարձնում առարկայորեն քաղաքացուն։ Հետո արդեն վերջի շրջանում Նիկոլի ժամանակներում նույնիսկ 10 քաղաքական ուժ համախմբեցին ներկայացրին նախագիծ։ Ես համարում եմ, որ բոլոր հարցերի հիմքում պետք է լինի քաղաքացուն իրապես երկրի տերը դարձնող պետական համակարգը, այլապես մենք Նիկոլին կփոխարինենք մեկ այլ Նիկոլով, ինչպես Սերժին փոխարինեցինք Նիկոլով, որը եկել էր Սերժի մերժելու համար, Սերժի սահմանադրությունը մերժելու համար, բայց ասեց, բայց ինչ լավ սահմանադրություն է։ Հաջորդ ապիկարները, որ չեն միանում այս գաղափարին, Բարի երեկո, մեծահաբի եթերում է Արենանը, ես Արթուր Հայրապետյանը, այսօր զրուցելու եմ ԱԻՄ կուսակցության հիմնադիր, այլախոհ, գրող, քաղաքական գործիչ Պարույր Հայրիկյանի հետ։ Բարի երեկո։ Բարոյս։ Շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար, պարոն Հայրիկյան, պատիվացիս հետ զրուցելը։ Պարոն Հայրիկյան, 30 տարի, հա, այսպես անկախության, պետականության հիմքերում եք եղել։ Եվ երբևէ ձեր մտքով կանցներ, որ գալու է մի ժամանակաշրջան, որտեղ որ եւ պետության, եւ պետականության, եւ անկախության այսպես վտանգի տակ լինելու անկախությունը մեր, եւ այսօր ինչ միջոցներ են պետք, որպեսզի կարողանանք փրկել անկախությունը։ Բարեբախտաբար այսօր բուն անկախությանը անմիջական վտանգ չի սպառնում, բայց ի վերջո դա այս զարգացումների այս ընթացքը կարող է դրան հանգեցնել։ Իհարկե դժվարացել եմ պատկերացնել, ոչ թե պատկերացնել, այլ մտքովս էլ չի անցել, որ այսպիսի վիճակի հետ կառնչվենք պետականության վերականգնումից հետո։ Ես ոչ միայն սիրում էի իմ հայրենիքը, մեր ժողովրդին, այլև շատ հավատում բարձր կարծիքի հայության մասին, հայ մարդկանց մասին, դե ամեն մարդ երևի հանրությունը չափում է իր որակներով, իր պատկերացումներով, ու երևի դա էլ, ասենք առանց դրա ես չէի հասնի ազգային ինքնորոշման գաղափարի առաջնայնությանը։ Պիտի հավատաս մարդկանց։ Օրինակ շատ մարդիկ կան, սովորաբար որպես կանոն մեծամիտներ, որ ասում են ժողովրդավարությունը վատ է, որտեղ ով պիտի որոշում ընդունի։ Դրանք ինչ են հասկանում, որ իմ մոտ հակառակն է։ Ասում են, որ երբ հայ մարդը ազատորեն կարողանա որոշում ընդունել, ինքն անպայման և ճիշտ որոշում կընդունի և կընդունի ամենալավ որոշումը։ Հավատում եմ մեր ազգի ինչ-որ տեղ նաև բացառիկ կարողություններով օժտված լինելուն։ Եվ բնականաբար այդ պայմաններում մտածում եմ մի կերպ հասցնենք անկախությանը, այսինքն դառնանք միջազգային իրավունքի ենթակա, թեկուզ բազմաթիվ խնդիրներով։ Մնացյալը մեր ժողովուրդն ինքը կարգավորի։ Ես պարզապես չէի պատկերացնում, որ իշխանական լծակները վարպետորեն մշտապես կտրամադրվեն գործակալներին, նախ և առաջ դա պիտի նշենք, որովհետև կան անմիջական գործակալներ։ Գործակալական ցանցեր։ Այո, անմիջականորեն դրանցում ընդգրկված մարդիկ և կան ազդեցության գործակալներ։ Երկուսն էլ վտանգավոր են, բայց տարօրինակ չթվա, երբեմն ազդեցության գործակալը ավելի վտանգավոր է, որովհետև ինքը ինչ-որ տեղ իրեն ազատ է զգում։ Օրինակ 80-ական թվականների վերջերին, երբ ԱԻՄ-ն նոր էր ստեղծվել և դե ուրիշ կազմակերպություն չկար, ոչ միայն Հայաստանում, ամբողջ կոմունիստական կայսրության տարածքում, ներառյալ Լեհաստան, Չեխոսլովակիա, այնտեղ կային 1-2 հասարակական կազմակերպություններ կամ Լեհաստանում կար արևմտյան շարժում, բայց քաղաքական այլընտրանքային էլ հրապարակավ գործող կազմակերպություն չկար։ Իհարկե դա այն բանի արդյունքն էր, որ Հայաստանում 66 թվականից անընդմեջ գործում էր ընդհատակյա կազմակերպություն։ Եվ նա արդեն դարձել էր միջազգային կազմակերպություն, ու դրա փորձառությունը մենք միանգամից օգտագործեցինք։ Ու ուրեմն այդ օրերին 87 թվականի մասնավորապես վերջերին, երբ որևէ մեկը սխալ բան էր ասում, ու ասում էր, լսի, դու կարող ես KGB-ի հետ կապված ես, սարսափած հետ էր գնում, որտեղ ինքը կապված էր, մտածում էր կարող է ինչ-որ տեղից իմացել են։ Իսկ եթե ինքը կապված չէր, բայց ազդեցության գործակալ էր, ինքը շարունակում էր մնալ համառ, որովհետև մտածում էր, չէ, ես կապված չեմ, ես ազատ մարդ եմ, ես էլ այդպես եմ մտածում։ Նույնիսկ հենց KGB-ին լավագույն ձևով ծառայող կազմակերպություն ստեղծվեց այն ժամանակ, որ ասում էր անկախությունը սխալ է, մենք պիտի զբաղվենք հողային հարցերով, և նրանց մեջ մեկը ազնիվ էր, այնքան որ երբ ասեցի, ասում Ասում է Պարույր, եթե մենք վախենում ենք անկախությունից, ինձ տարիքով բավական մեծ էր, ուրեմն ոչինչ չանենք, դու ասում ես անկախություն եւ դա է հիմքերի հիմքը, մենք ասում ենք այլ բաներ։ Ես ասում եմ ձեր այլ ասած բաները անկախությունը իր մեջ ներառում է։ Սա ինչի ասացի, որ մեր այս իրավիճակի հիմնական մեղավորը նախնական փուլում հենց KGB-ի, հետո անունները փոխվեցին կամ այլ բաներ ասպարեզիչան, KGB-ի գործակալական ցանցի աշխատանքի հետևանք էր, որովհետև եթե KGB-ն ինձ չարտաքսեր, ինչպես ես կարողացա Ղարաբաղ կոմիտեին այդ ընթացքում համոզել, որ անկախություն առաջնահերթ խնդիրն է եւ դրա համար իրենք պես Բաց չակատով չկարողացան այդ դրա համար էլ քաջություն ազնվությունը պետք չեկան այիմ, բայց Ղարաբաղ կոմիտեն դարձրին հայոց համազգային շարժում արդեն նաև անկախության նպատակով։ Ինչպես այդտեղ էի կարողացել համոզել, իհարկե իմ նվիրված ընկերներից հետ, մասնավորապես Մովսես Գորգեսյան, բայց կհամոզեի նաև մյուս հարցերում, բայց ինձ արտաքսեցին եւ այդ արտաքսումը պատահական չէր, որովհետև եթե ինձ բանտում էին պահում Մովսես Գորգեսյանի ջանքերով հիմնականում սովետական միության կայսրության մեջ առաջին անգամ KGB-ի դիմաց ցույց կազմակերպվեց 88 թվականին։ 88։ Այդ այն ժամանակներն էր, երբ ստիպում էին մարդկանց գոռալ Լենին պարտիա Գորբաչով, ու հանկարծ Մովսես Գորգեսյանը կարողանում է նախաձեռնել դա եւ լավ իրականացնել։ Օրինակ Մովսեսին հիմնականում վերագրում են 88 թվականի մայիսի 28-ի հանրահավաքը, բայց դա ԱԻՄ-ի հանրահավաքն էր։ Ես արդեն հուլիսի հանրահավաքը KGB-ն շրջապատել եւ վանկարկել Հայրիկյան, ազատել եւ այլն, դա ավելի շատ Մովսեսի անհատական ներդրումներ, ճիշտ է, ԱԻՄ-ի բոլոր ուժերի ներառումով։ Եվ KGB-ն դրանից սարսափում էր, որտեղ KGB-ի հիմնական զենքը վախն էր։ Հիմա էլ չարագործների, սատանայի սպասավորների հիմնական գործիքը վախն է։ Մարդկանց վախեցնել ոչ միայն ֆիզիկական վախ, այլ քաղցած մնալու ամեն, այո, կոտրելու իմաստով։ Ու այդ հիմնական բանը, որ առկա էր, մարդկանց վրա անհատապես ազդելու գործիքներ էր։ Այստեղից գալիս եմ արդեն ձեր հարցի երկրորդ մասին, որն է ելքը։ Այսօր 1000 ելք են առաջարկում, բայց նախև առաջ դու պետք է սկզբունքային ելքը իմանաս։ Պատմությունը ուսումնասիրելով տեսնում ես, որ շատ հաճախ քաղաքական զարգացումները կամ ազգի ճակատագիրը կախված է եղել անհատի դրսևորումից։ Օրինակ մենք Արամ Մանուկյանին այսօր շատ ենք հիշում, բայց գրեթե չենք խոսում Գևորգ Կաթողիկոսի մասին։ Եվ ասում ենք, որ Արամ Մանուկյանը անկախ Հայաստանի հիմնադիրն է։ Այո, ինքը ինչ որ դերակատարություն ունեցել է, բայց ինքը նույն պարտվողականությամբ էր առաջնորդվում Զարդարապատից առաջ։ Այսինքն ոչ միայն ինքը, այլ Երևանի այսպես կոչված ազգային խորհուրդը նույնիսկ կաթողիկոսին են դիմում, որ կաթողիկոսը թողնի Էչմիածինը, հեռանա, բայց տեսեք կաթողիկոսի են խոսքը, որ եթե հայ զինվորը պատրաստ չի պաշտպանել հակառակորդից Էչմիածինը, ես որպես զինվոր կկռվեմ ու կմեռնեմ Էչմիածնի։ Այսինքն անհատը ինչ որ բան փոխեց։ Ժամանակին Պապ Թագավորը անկախացրեց հայկական եկեղեցին, այսինքն հայկական եկեղեցու առաջնորդը սկսեց ընտրվել եւ այդ անհատների ժառանգության ուսումնասիրությունը դրանց հետևելը բավական կարևոր էր։ Հիմա գալով մեր ժամանակներին ես պատմության այդ բազմաթիվ դրվագներ վերլուծելով եւ անհատի դերը հասկանալով, ասենք անհատին բացառիկ դերակատարություն տալով, նաեւ ամփոփեցի, որ եթե թագավորի լիազորություններով, Պապ Թագավորի լիազորություններով ոչտված լիներ քաղաքացին, ապա Պապ Թագավորի սպանությունը, դավադիր սպանությունը չէր հաջորդի Հայաստանի երկու մասի բաժանելը առանց կռվի հակառակորդների կողմից։ Ի վերջո եկա ժողովրդավարության։ Եվ այսօր որն է ելքը ասելիս արդեն 10 տարուց ավելի է, բարեբախտաբար աջակից կուսակցություններ լինում են տարբեր փուլերում, ասենք Սերժ Սարգսյանի նախագահության առաջին տարիներին Հայաստանի 6 կուսակցություններ միացան բացարձակ ժողովրդավարության գաղափարին։ Այսինքն երբ երկրի տերն ես դարձնում առարկայորեն քաղաքացուն։ Հետո արդեն վերջի շրջանում Նիկոլի ժամանակներում նույնիսկ 10 քաղաքական ուժ համախմբվեցին ներկայացրին նախագիծ։ Ես համարում եմ, որ բոլոր հարցերի հիմքում պետք է լինի քաղաքացուն իրապես երկրի տերը դարձնող պետական համակարգը, որի դեպքում որևէ իշխանավոր իրեն իրավունք չի վերապահի, ինչպես այսօր մենք տեսնում ենք, ոչ միայն հիմարություններ դուրս տալ, այլ նաև անել զգալով անմիջական պատասխանատվությունը։ Կա այդպիսի համակարգ, ստեղծել եմ այդպիսի համակարգ, նախագիծը կրկնեմ 10 կուսակցությունների հետ ներկայացրել ենք այսօրվա ապիկարներին, Բայց նրանք այլ նկատառումներով են առաջնորդվում։ Այսինքն այլ արժեքներ ունեն եւ այլ նպատակներ, հայրենիքը չէ իրենց նպատակը։ Ծրագրով են եկել, հա։ Գուցե եւ ծրագրով են եկել։ Հաջորդականությունը գործողությունների եւ Պետրոսյանի, որն ասում էր ես ծրագիր չունեմ եւ սպասում էր թե KGB-ից ինչ կասեն իրեն, սրանք ընդհակառակը խոսեցին որոշակի ծրագրերի մասին, մասնավորապես Մերժիր Սերժինը դա հստակ Սահմանադրությունը բարեփոխելու ծրագիր էր եւ մինչեւ այսօր գնում են նույնիսկ հանցագործությունների շատ հարցերում կարող է իրենք պաշտպանվել կարողանան փաստաբանների միջոցով բայց այսօրվա իշխանավորները ներառյալ արդարադատության նախարարներով անպայման կանգնելու են պատասխանատվության առաջ Հայաստանը իրավական պետություն լինելու իրավունքից զրկելու պատճառով որովհետեւ իրավական ակտերն են պետության իրավականության Գլխավոր ցուցիչը, ու երբ երկրի առաջին դեմքը իրավական ակտ է ընդունում 20 թվականի փետրվարի 12-ին իրավական ակտ է ընդունում Սահմանադրական բարեփոխումների մասին, ստեղծվում է հանձնաժողով, շատ մեծ գումարներ է տրվում, այսինքն այնքան գումար, որ մեկ ամսվան հատկացված գումարը բավական է մեկ բնակարան գնելու համար, մեկ ամսվա, ու տեսեք 20 թվական, 23 թվական, եւ հազարարվում է ժամկետ Մինչև մայիս ունենալ հայեցակարգ, մինչև սեպտեմբեր, խոսքը վերաբերում է 20 թվականին, մինչև սեպտեմբեր ունենալ արդեն Սահմանադրության նախագիծ։ Դա չի կատարվում, բայց դեռևս իրավականությունը մի քիչ պահպանելու ցանկություն կար, դրա համար մինչև առաջին փուլի ավարտը, մինչև մայիս, վարչապետը նոր որոշում է ընդունում, որը տեղավորում են նախորդ ընդունված որոշման մեջ, ժամկետները հետաձգում են հայեցակարգ ունենալ մինչև սեպտեմբեր Իսկ նախագիծ ունենալ դեկտեմբերին։ Ինչ է կատարվում, դա նույնպես տեղի չի ունենում, ընդհանրապես անհետ է։ Սա մասնագետները ավելի լավ կհասկանան, որ ամեն քաղաքի իրավիճակի Սահմանադրության բարեփոխում տեղի ունենում այն ժամանակ, երբ դու ունես այլ հայեցակարգ։ Իսկ եթե դու հայեցակարգ չունես, ուրեմն Սահմանադրական բարեփոխում կատարելու անհրաժեշտություն չկա։ Այդտեղից սկսվում է սրանց անգերագիտության մատուցումը։ Չունենալով հայեցակարգ Խոսում են Սահմանադրական բարեփոխումների մասին եւ սկսում են նրանից որ մի հատ տեսնենք ինչի համար կարելի է փոխել եւ դրա հետեւանքով եկան եզրակացության որ այդ բթամտության որը Սերժ Սարգսյանի ստեղծած Սահմանադրությունը որին մենք ողջ ժողովրդին հանեցինք ողջ ժողովրդին ոտքի են հանել հիմնականում Մերժի Սերժին կարգախոսը վերաբերում էր Սերժ Սարգսյանի իր ժամկետը երկարացնելու ասած Սահմանադրությանը ու դա անտեսեցին բայց հիմա ահա որը որն է ես այն ժամանակ էլ էի հազանգ բարձրացնում որ դուք խախտում եք անում Պատերազմով փորձեցին արդարանալ մասնավոր ճանապարհներով ինձ այդպես իրենց երևի միջնորդներն էին այդ մարտիկ ասում էին խնդրում եք հասկացեք պատերազմը սկսվեց չնայած պատերազմը սեպտեմբերից հետո է սկսել մինչև սեպտեմբեր պիտի հայեցակարգը լիներ ես որոշեցի այլ քաղաքական ուժերի հետ համախմբվել եւ անել այդ գործը մենք ներկայացրինք հայեցակարգ ուրեմն անդիմադիր քաղաքական ուժերին սրա մասին տեղեկացված էր բայց պատշաճ գրագիտությունը չդրսևորեցին մյուս կողմից Սերժ Սարգսյանի թիմակիցներն ասում են որ չէ Սահմանադրությունը վատը չի ղեկավարն է վատը բայց եթե որևէ մեկը կարողանում է որևէ Սահմանադրության պայմաններում իր վատ կողմերը դրսևորել ուրեմն Սահմանադրությունն է վատը այստեղ այս թեման ուզում եմ ավարտել նրանով որ նոր որոշում ընդունվեց արդեն 22 թվականին ամսաթվերը բարգարավոր չի որոշում ընդունվեց որ պետք է մինչև 22 թվականի ինչ որ ամիս հայեցակարգը լինի Կարծեմ հունիս եւ դեկտեմբերի 28-ին 22 թվականը պիտի արդեն լինի Սահմանադրության նախագիծը դրանով իրենք փորձում էին նաեւ փրկել իրենց անգործությունը այդպես ասեմ անգործությունը նույնպես որոշ դեպքերում կարող է հանցագործությունները դու պիտի քո պարտականությունները կատարես որոշակի աշխատավարձ հատկացվեց ամեն իրավաբանի 2000 դոլարի չափ գումար պատկերացրեք ու մարդիկ ընդգրկվեցին աշխատանքի այդ գումարը ինչու նշեցի որտեղ ապօրինի աշխատավարձ տալը քրեական հանցագործություն է Դա նույնպես։ Ուրեմն չկատարվեց մայիսին, հունիսին ներողություն պիտի ավարտեին հայեցակարգը, բայց դեկտեմբերին էլ պիտի լիներ Սահմանադրության նախագիծը, այսինքն խոսքը վերաբերում է մի փաստաթղթի, որի ժամկետների խախտման համար անցյալում շատ հստակ պատասխանատվություն կար, բայց հետո նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքը փոխեցին նորմատիվ ակտերի որոշումը, որով որոնց պատասխանատվությունը այնպես մեղմացվում է, բայց քրեական օրենսգրքում պատասխանատվությունը կա։ Եվ անցյալ տարվա 28-ին Փոխանակ հրապարակավ վեր կենասի ես Նիկոլ Փաշինյանս արդեն երրորդ անգամ փորձեցի համանadrություն ստեղծել եւ ձախողվեցի, որի համար ներողություն եմ խնդրում ձեզնից քաղաքացիներ, պետական միջոցներ են հատկացվել իրավաբաններին, իրենք իրենց գործիչ են կատարել, այդ միջոցները ինչ որ կերպ պիտի կամ վերադարձնեն, կամ պիտի պատժվեն դրա համար, հանկարծ իր արդարադատության նախարարների միջոցով են կարեն կոչվածի եւ ես իմ սրանունը չեմ հիշում, ինչևէ Գրիգոր Մինասյան Մինասյան այո, ազգանուն Մինասյան, սրանց միջոցով հայտարարում է, որ աշխատանքները բարվոք շարունակվում են եւ մինչեւ տարեվերջ մենք կունենանք հայեցակարգը։ Այդ տարեվերջը հիմա եկավ։ Այսինքն մի տարվա խախտումով անգամ, չէ, հայեցակարգի դեպքում 1.5 տարվա խախտումով անգամ հիմնական որևէ պետության համար հիմնական գործ արված չի։ Եվ մեր քաղաքական դաշտի առաջնորդներին եմ ուղղում խոսքս։ Այդ ինչ բթամտություն է համակել բոլորին, որ հանգիստ ամեն ինչի մասին խոսում են, ամեն ինչի մասին, լավ են անում, թող խոսեն, դա իրենց նաև պարտական, բայց սրա մասին չեն խոսում, համատարած բթամտություն, երկրի սահմանադրության հետ կապված պետական հսկայական միջոցների վատնումով, իրավական խախտումներով ուղեկցվող գործունեության ուշադրություն չեն դարձնում, մինչդեռ դա է մեր փրկության հիմնական բանալին։ Պարոն Հայրիկյան, նայեք, ասում եք Նիկոլը ներողություն չխնդրեց, բայց Նիկոլը երբևէ ներողություն չի խնդրել, այլ պատասխանատվությամբ իր մեղքի չափաբաժինը միշտ մեղավորներ գտել եւ փորձել է, հա, պարանոցին փաթաթել, տեղի ունեցավ պատերազմ, սերունդներ վերացվեցին, սպանվեցին գերեվարության մեջ, ունենք Բաքվում մեր հայրենակիցները, այսօր գերեվարված, չգիտենք նրանց ճակատագրերը։ Եվ այսպես աղետ-աղետի հետևից կարծես Հայաստանը դարձել է բոթապետություն եւ անընդհատ վատ նորություններ ենք լսում այս 5 տարվա մեջ։ Երբևէ Նիկոլը այդ ներողությունը կհայտնի, թե ոչ։ Ընդհանրապես ոչ միայն Նիկոլ, այլ որևէ մեկը եւ նրանք ովքեր որ աշխատեցին եւ այդ ծավալի սխալները դուլ տալիս պարտավոր են գիտակցել իրենց թույլ տված սխալները եւ ոչ միայն ներողություն խնդրել հանրությունից, այլ նաեւ ապաշխարել։ Բայց չգիտեմ ինքը դրան ընդունակ է թե ոչ։ Բանականությունն է պետք նաեւ ունենալ մարդկային ճիշտ դաստիարակություն։ Գիտեք, որպեսզի մերկապարանոց չլինի, ասածներս ինձ համար այսպես էր, երբ Նիկոլ ասեց մերժիր Սերժին, հասկացա, որ ինքը ասում է մի բան, որ ես էլ եմ ասում։ Ես չեմ կարողանում մեծ շարժում առաջ բերել, ինչպես նախկինում էի կարողանում անել։ Հիմա գուցե ինքը կարողանա օգնել իրեն, որովհետև ինքը խոսում է ճշմարտության մասին։ Եվ ինչ որ կար ժամանակով աջակցեցի գաղափարին, ոչ թե իր իշխանության գալու, այլ Սերժ Սարգսյանի թույլ տված սխալը ուղղելու։ Նույնիսկ Սերժ Սարգսյանի հետ եմ խոսել, որ քո ընդունած համանadrությունը վերջերս սխալ էր, չեմ խոսում ապօրինության մասին, որ իմ նախագիծը պարտակեցին, թաքցրին, ասին այլ ընտրանք չկա։ Բայց երբ ինքը հավաքներից մեկի ժամանակ հայտարարեց, որ մենք ռևկոմ ենք ստեղծելու, ասացի, օհ, այս չարիք է։ Այսինքն խոսքդ պիտի առարկայական լինի։ Այս տղան նրա համար օրինակ են Չէ Գևարան, հանցագործ միջազգային մակարդակով։ Իմ ընկերը Արմանդո Վալադարես, կուբացի քաղաքական գործիչ, որ հետո դարձավ Ամերիկայի դեսպանը մարդու իրավունքների հանձնաժողովում, ՄԱԿ-ի մարդու իրավունքների հանձնաժողովում։ Նա ինքը անձամբ պետք է թե ինչպես են Չէ Գևարայի գլխավորությամբ կտանքների ենթարկում հազարավոր մարդկանց կուբացիների։ Իդեպ նա նաև մասնակցեց միջազգային համակարգիչ կենտրոնի ստեղծման աշխատանքներին Արմանդո Վալադարեսը 89 թվականին Փարիզում։ Ու երբ որևէ մեկը 21-րդ դարում խոսում է ռևկոմի մասին, մենք հեղափոխություն ենք անում, հեղափոխության կողմից։ Ես այն ժամանակ անմիջապես լուրը արգեցի, այդ ապուշտությունը ես դուրս չտաս, այն ժամանակ ինչ որ կապ կար, բայց ինքս հասկացա, որ մենք գործ ունենք վտանգավոր երևույթի հետ, բոլշևիկյան ուղղությունով բոլշևիկյան դաստիարակություն ունեցած նյութապաշտ Արարատի հետ։ Հիմա այստեղ այնքան իր խնդիրը չէ, ինքը շատ փոքր է, որ մենք իր մասին խոսենք, երևույթներն են գնահատում եւ այդ երևույթներից ելքն այն է, որ մարդիկ համախմբվեն, բայց ինչ է այսօր կատարվում։ Բոլորը հասկանում են, որ սխալ ղեկավարին պետք է փոխել։ Այդ սխալ ղեկավարն էլ կարողացել է պետական միջոցները օգտագործելով, օրինակ այդ իրավաբանները, որ աշխատավարձ ստանալով ոչ մի գործ չեն անում, համանդրական հանձնաժողովում։ Դրանք բոլորը գիտեն, որ իրենք հանցագործ են եւ իրենք հանցագործությունից կարող են Հանցագործյան համար կարող են պատժի չեն թարգվել, միայն այն բանի շնորհիվ, որ իրենք մնան Նիկոլ Փաշինյան մնա իշխանության հետ։ Բայց պարոն Հայրիկյան, պատերազմից հետո գնացին եւ մարտիկ նորից ցայն տվեցին։ Դե տեսեք ինչ կատարվեց։ Ինքը եկեք հիշենք ընտրությունները կատարվել են այն մարտու ղեկավարությամբ, ընտրականը, որի մասին Նիկոլ Փաշինյանը տասնյակ անգամներ ասել է, որ գլխավոր ընտրախախտում կազմակերպողն է։ Ինչու էր դա ինքը անում, ինչու էր թողնում այն ժամանակ։ Հաջորդը Նիկոլ Փաշինյանը իշխանությունը զավթեց, որովհետև երբ դու դնում ես քո տեխնացությունը խորհրդարանական երկրներում եւ չես ընտրվում, արդեն կառավարական ճգնաժամը սկսված էր, ուրեմն պետք է մեկը, որ նոր կառավարություն ձևավորի, ու դու չես ընտրվում։ Բոլոր քաղաքացիները կարող են վարչապետի պաշտոնակատար լինել, բացի քեզնից, որովհետև դու չես ընտրվել։ Բայց ինքը մնաց պաշտոնակատար, ինչի մնաց, որպեսզի պետական մակարդակով կազմակերպի այն ինչ որ տեղի ունեցավ։ Ավելի հիմնավոր բան ասեմ, 2018 թվականի կառավարության, երբ Նիկոլը կառավարության ծրագիր էր ներկայացնում, ինքը այդ ծրագրում գրել է, դա օրենքին հավասարազոր փաստաթուղթ է, ներկա ընտրական օրենսգրքով արդար ընտրություններ իրականացնել հնարավոր չէ։ Էլ չեմ խոսում համակարգի մասին, որ ընտրություններից ժողովրդի կամքից անկախ կարող է 10% ստացած ուժը դառնալ 60%-ի տերը։ Այդ բոլոր այլանդակություններ են։ Դա մեծագույն շարիկն է, որ նախորդ իշխանությունները արել են։ Եվ ես դրա համար ինչ որ կարճ ժամանակով ասեցի, ինչ լավ է, այս ջահելները խելք չունեն, որ ինձ աջակցեին, այն 80-ական թվականներին ամբողջ ազգը ի վերջո եկավ անկախություն հանրաքվեի գաղափարով, իմ ծրագրին քվեարկեց։ Բայց իմ իկվասերունդը մեծամտածել են, ամեն մի կիսագրագետ իրեն ինչ որ գործի չէ կարծում, իրենք չեկան, լավ, ես ու իրենց ինչպես ասում են, իրենց մակարդակին չեմ, իրենց թայը չեմ, ինչպես ասում են։ Ես իրենց ճիշտ բան եմ ասում, ես աջակցեմ։ Ա.Մ-ը դեմ քվեարկեց իմ առաջարկին։ Ես որպես անհատ եմ գնացել։ Այսինքն իմ ընկերներն ասում, դու մոռանում ես ով է։ Դա մոռանում ես ինչ էր իր կնոջ հետ գրում քո մասին տարիներ շարունակ իր դերտերում։ Ես ասի չէ, ես դրանից վեր եմ կանգնում, ես մարդը ճիշտ բան ասում, աջակցենք։ Նույնիսկ ելույթներ ունեմ, որ մասին էր։ Հա։ Ու այս պայմաններում մենք պիտի հասկանանք, որ քաղաքական ուժերը բոլորը միասին, որ երազում են իշխանափոխության մասին ու ճիշտ են, այդ իշխանափոխությունը անմիջականորեն իրենց հետ պիտի կապված չլինի, պիտի չդառնան հերթական Նիկոլը, որն ասում է կամ ես կամ ոչ մեկը։ Դուք հիշում եք այդպիսի աննորմալություն, որևէ ամենածանր հոգեկան հիվանդը թույլ չի տա իրեն ասել, ես կամ ես պիտի լինեմ վարչապետ կամ ոչ մեկը չի լինի։ Հիմա դրա համար ես առաջարկել եմ եւ այդ առաջարկս օդում մնում է, որ իրավիճակը փրկելու համար մենք պետք է շատ արագ, մանավանդ որ պատրաստի նախագիծը կա, այդ նախագծի տակ 10 կուսակցություն են ստորագրել, տվել են նաեւ այս հանձնաժողովին, որը չի անդրադառնում, իշխանությունը պետք է շատ արագ փոխանցել քաղաքացուն։ Այսինքն որևէ նոր ընտրություն կատարելուց առաջ այդ նախորդ ընտրությունը տապալվեց։ Այդ խախտում նախ մի օրենքով ընտրություններ իրականացվեցին, որոնց մասին ինքն ասել է, ինքն է ասել, օրենք է ընդունված, որ սրանով արդար ընտրություն չի լինի։ Դրական բաները իհարկե ես գնահատում եմ, որ հրապարակային ընտրակաշարք զանգվածաբար մանավանդ չբաժանվեց, բայց ընտրակաշարքի այլ ձևեր օգտագործվեցին, գրասենյակներ բացել, աշխատավարձակիցներ տեղավորել եւ պետության հաշվին դրանց ֆինանսավորելը դա նույն ընտրակաշարքի ձևերից մեկն է։ Այո, ուսուցիչներին փորձել եւ համակարգել։ Դրա համար այս նոր որևէ նոր փոփոխություն կատարելը շատ կարեւոր է, շատ արդյունավետ, բայց շատ օգտակար, բայց ամենաարդյունավետ միջոցը այն է, որ մենք կարճ ժամանակում համանadrությունը բարեփոխենք, որևէ պաշտոնյա չընտրվի ավելի քան 2 տարի ժամկետով, կարևոր պայմաններից մեկն է, եւ ամբողջ մարդկության համար, աշխարհի համար շատ կարևոր։ Ես հնչեցրել եմ եւ Բելգիայում, եւ Վարշավայում։ Վարշավայում տեսա թե այդ Կարպատյան համաժողովի ժամանակ ինչպեսի մեծ անկալում տեղի ունեցավ, երբ ես ասացի, որ սխալ է այն դիրքորոշումը, որ ամեն ազգ կարող է ունենալ իր ժողովրդավարությունը, քանի որ ժողովրդավարությունը դա համադրումն է մարդու բազմաթիվ իրավունքների, չի կարող ամեն ազգ ունենալ տարբեր մարդու իրավունքներ, մարդու իրավունքների մեկ ընդհանուր համընդհանուր հռչակագիր կա։ Դա անցալեցին, հետո հիմնական բան ինչ կարող ենք անել, ասեցի կա ձև։ Ներկայացրի, ովքեր որ մասնագիտորեն ուզում էին հասկանալ, հասկացան, գնահատեցին, հուսով եմ մի օր դա միտեղ կանցնի, ինչպես անկախություն հանրաքվեի ճանապարհը Հայաստանում չանցավ։ Նախ Գարբաչովը ընդունեց, իմ անմիջական ճնշման տակ ընդունեց օրենք հանրաքվեի մասին։ Հետո նոր վերջում եկավ հասավ Հայաստան։ Nu închirp երևի սա էլ այդպես պիտի լինի, բայց այնքան լավ կլիներ, եթե այդ մոդելը աշխարհ անցալեր որպես հայկական ժողովրդավարության հայկական մոդել, ու անպայման կդառնա աշխարհին։ Հիմնական առանձնահատկությունն այն է, որ ներկայացուցչական մարմնում բոլոր այն քաղաքացիները, որ ուզում են ներկայացված լինել, այսինքն մասնակցել են ընտրությանը, ընտրության մասնակցելը միայն ձայնը մեկին տալ չէ, այլ ասում ես ես երկրի տերն եմ, եկել եմ մասնակցելու այդ ներկայացուցչական մարմնի ձևավորմանը։ Եվ որևէ քաղաքացի, որ մասնակցում է ներկայացուցչական մարմնի ընտրությանը, պետք է վստահ լինի, որ իր ձայնը չի կորում։ Հիմա այդ ձևը ես գտել եմ։ Եվ բոլոր նրանք, ովքեր որ իսկապես խոսում են մարդու իրավունքների մասին, պիտի դրան ընդառաջ գային։ Բայց ես հայաստանյան քաղաքական, ոչ թե քաղաքական միջավայրում եմ, այլ քաղաքական ու քաղաքագիտական անապատում։ Այսպիսի ահավոր մակարդակ իրավագետներ ունենք, քաղաքագետներ ունենք։ Հա, որոշ մարդիկ ասում են, ինչ հետաքրքիր է կարդացել ենք, բայց զանգվածային պիտի ուղղակի դրանով ապրեին, երջանիկ լինեն, որտեղ դա լուծում էր նաև անվտանգության հարցը։ Բաքոն էր հասկացել, երբ Արցախին է առաջարկում։ Ասում է Արցախը միջազգայինորեն ճանաչված չէ, բայց գիտեք ինչ, եթե Արցախը ընդունում է որպես վարչական միավոր բացարձակ ժողովրդավարության այս համակարգը, դառնում է երկրագունդ մոլորակի ամենաժողովրդավարական հատվածը, դա նաև մեծագույն անվտանգության երաշխիքներ է ստեղծում, չէ՞ որ մյուս կողմում էլ շարքային վերջին բռնապետներից մեկն է աշխարհի, ցավոք սրտի դա վերջինը չի լինում, իրար փոխարինում են իշխանա, բայց Բակո Սահակյանը համաձայնվեց, հետո ինչ որ տեղից հրանք ստացավ, դրան ընթացք մի տուր։ Ուզում եմ ասել, սա միայն քաղաքակրթական հարց չէր, այլ նաև անվտանգային հարց։ Իսկ մեր օրերում արդեն տեսեք Վրաստանին եւ Մոլդովային, Ուկրաինային, Եվրոպական միությունը արդեն առանձնակի վերաբերմունք է հանդես բերում։ Հայաստանը այս համակարգ ընդունելով դեռ ինքը կարող էր ասել, տեսնեք դուք արժանի եք, որ մենք միանանք ձեզ։ Այդ ի՞նչ համակարգ ունեք դուք։ Ընտրողների 70%-ը ներկայացուցչական մարմնում ներկայացված չի, իսկ մեզ մոտ նույնիսկ մի հոգի դուրս չի մնում։ Հասկանում եք ինչ դիրքեր են տալիս մեզ, ինչ հարաբերություն։ Եվ սա մեր պատմական առաքելությանն էլ է համապատասխանում, որովհետև ամենակարևոր բանն է սա, որ հայերը գիտակցեն։ Հայերը առաջինը քրիստոնեությունը ընդունելով ոչ միայն ինչ որ կրոն են ընդունել իրենք առաջինը, այսօր քաղաքակիրթ աշխարհը հենվում է քրիստոնեական արժեհամակարգի վրա, այսինքն հայերս առաջինն ենք եղել մարդկության մեջ, որ որդեգրել ենք այսօրվա քաղաքակրթության հիմքերում գտնվող արժեհամակարգը, ու այդ ձևով, այս կերպ, այս բացարձակ ժողովրդավարության մոդելով, հետո ինչ որ ես եմ ստեղծել։ Մյուս կողմից, բայց չէ որ ես եմ սովետական միության բոլոր ժողովրդավարներին միավորել։ Այստեղ մի բան պիտի ասեմ, ես միավորել եմ իմ գործունեությամբ, բայց հիմնական դերը կատարել է ուկրաինացի Վասիլ Ստուսը, հետո Էդիկ Գուznitsov, դրանք գիգանտներ են, որ միացան հայկական շարժմանը, բայց այնուամենայնիվ Հայաստանը արդեն մեր օրերում էլ կատարել է այդ առաջատար դերը, եւ եթե այդ միավորումը չլիներ, ամերիկան պիտի օգներ Գարբաչովին, մենք կունենայինք Չինաստանի պես սովետական միություն, ինչպես Չինաստանն է միակուսակցական, այսինքն մեկ կուսակցության գերիշխանությամբ։ Բայց տնտեսապես ազատագրված երկիր, իհարկե արևմտյան տեխնոլոգիաներով, բայց այդ կառույցը կարողացավ ժամանակին, որպեսզի մերկապարանոց չթվա, կոնգրեսի արձանագրություններում 23 հունիսի 89 թվական ամեն մարդ կարող է որոնում տալ, կարդալ ու տեսնել, այնտեղ ինչպես են սենատորները Բուշին ասում, Պարույր Հայրիկյանն էսպես է ասում, մենք պիտի այդպես անենք, ու ի վերջո այդպես արեցին։ Եվ այդ ասորներն ասում են, որտեղ Պարույր Հայրիկյանը ինքը միայն Պարույր Հայրիկյանը չի, ինքը ներկայացնում է սովետական միության բոլոր ժողովրդավարական ուժերին։ Այսինքն հայերս մի անգամ մեր աչքի առաջ մի կարևոր բան արել ենք։ Հիմա էլ էլի մեկ այլ բան է տրված, որը նախ մեզ է որակապես փոխում, հետո եւ աշխարհի համար դառնում է քրիստոնեական արժեհամակարգով է ապրում։ Սա ամենաքրիստոնեականն է, որովհետեւ Աստծո առաջ չկա տեր, չկա ծառա, չկա հույն, չկա հրեա, չկա հեթանոս։ Այս սա է կյանքի կոչվում առարկայորեն, որը մինչև այսօր չի եղել։ Կարծում եմ, որ եթե մեր լավ քաղաքական գործիչների բաստողներ կամ գոնե քաղաքացիները մի 10 այսպես հաղորդում լսեն եւ այս մեկնաբանությունը լսեն ու դրանից հետո զգան, որ իրենք անելու բան ունեն, գան կանգնեն իմ կողքին, ինչպես կանգնեցին 91 թվականին իմ գաղափարների կողքին, մենք այս փոփոխությունը կկատարենք ու հետո եւ ընտրություններ կարող են լինել, բայց այդ վարչապետը կիմանա, որ ինքը 3 անգամից ավելի չի կարող ընտրվել 2 տարի ժամկետով։ Եվ բացի այդ, պարլամենտն այնպեսին է, որ իր կամակատարը չի դառնա։ Այդ բոլորը կատարվելու է համանadrության միջոցով։ Այլապես մենք Նիկոլին փոխարինենք մեկ այլ Նիկոլով, ինչպես Սերժին փոխարինեցինք Նիկոլով, որը եկել էր Սերժի մերժելու համար, Սերժի համանadrությունը մերժելու համար։ Բայց ասես, բայց ի՞նչ լավ համանadrություն է։ Հաջորդ ապիկարները, որ չեն միանում այս գաղափարին, մտածում են, ոչինչ է համանadrությունը մնա, վաղներ ես գամ իշխանության, ես կզբաղվեմ ինձ ցանկալի գործերով։ Մեծ մասը այսօր իշխանությունը կարծես առաջնորդում է մեր ճշնամի պետության շահերով, հա, եւ կարծես ոչ թե մենք առաջնորդվում ենք հայկական օրակարգով, այլ ճշնամական օրակարգով։ Եվ հիմա գնում է խաղաղության խաչմերուկ։ Ասում են տարեվերջ մինչև, հա, դեկտեմբերի վերջ մենք խաղաղության խաչմերուկը կփորձենք կնքել եւ դա կբերի մեզ մեր ճշնամու հետ խաղաղ ապրելու, մենք կգնանք Բաքու կապրենք, նրանք կգան Հայաստանում կապրեն եւ տեսնում ենք Ալիևը ինչ հայտարարություն է անում, ասում է Երևանը պետք է դառնա Արևմտյան Ադրբեջան։ Այս ամբողջի մեջ դուք շատ լավ մտքեր եք արտահայտում, համանadrություն եւ այլն, բայց Cartes լրիվ, հա, այսպես ուղղությունը տարվում է դեպի հակառակը։ Հայաստանում ցավոք սրտի թևածում են այդ ապիկարների շուրթերով, որովհետև Հայաստանը ժողովրդին չի պատկանում։ Հայաստանը չի պատկանում նրանց, ում պիտի պատկանար համանadrության։ Ժողովուրդը թմբիրի մեջ է։ Դե, ժողովրդի մի մասին ընտրակաշարքով այդ պարգևավճարներ կոչվածը դրանք էլ կաշառքի ձևեր են։ Եվ մի քանի գործեր կան, որ իսկապես արվում են։ Տեսեք, երկու ամիս առաջ նաև ես Եվրոպայում եմ հնչեցրել, վերջերս մեծ կոնֆերանս եղավ, նախ Վարշավայում սկսվեց, շարունակվեց Բրյուսելում, ադրբեջանական կողմը ասում էր, դե մենք ուզում ենք խաղաղության պայմանագիր կնքել, հայերը չեն համաձայնում տարբեր պատճառներով, մի պահել եղավ կատակարեց, այնտեղ միտեղ անցնելու պահ կար, «Բա մենք տեսեք, մենք հայերին ճանապարհ ենք տալիս, բայց իրենք մեզ կարիդոր չեն տալիս», իրենց մակարդակով, բայց այնտեղ ես հատկապես Անգծեցի, որ բարի կամքը բացակայում է։ Տեսեք, այս վերջերս ընդունված փաստաթղթում քանի անգամ օգտագործվում է բարի կամքը։ Մինչև այդ չկար։ Ես ինչ էի ասում, ասում էի դուք խոսում եք խաղաղության պայմանագրի մասին, բայց խաղաղությունը հնարավոր է նախ եւ առաջ բարի կամքի արկայության դեպքում։ Ինչ բարի կամք, երբ դուք գերիներ ունեք, ինչ բարի կամք, երբ դուք Հայաստանի տարածքների նկատմամբ հավակնություններ ունեք վերցրեք, ինչ բարի կամք, երբ դուք չեք ճանաչում արցախցիների ինքնորոշման իրավունքը։ Ու առաջին հերթին մեր այս ապիկար ստորը Այս տականքը, որտեղ որևէ մեկը ինքնորոշման իրավունք չի ճանաչում, նրա մասին ինչ ուզես կարող ես ասել եւ քիչ կլինի։ Տասնամյակներ շարունակ մենք եւ աշխարհը առաջնորդվում ենք արցախցիների ինքնորոշման իրավունքով, դա կաշկանդում էր նաեւ թուրքասեր, թուրքածախված ուժերին շափավոր լինել։ Հանկարծ Հայաստանում հայտնվեց մեկը, որը խոսում է խաղաղությունից, բայց ինքնորոշման իրավունքի ոտնահարումով։ Ինքնորոշման իրավունքի մերժումը դա ցեղասպանություն է արդեն։ Ցեղասպանության նախապայմանը եւ ձեր հարցը մի քիչ բան է ընդգրկուն էր, բայց այնտեղ մի շեշտադրում կար, որ այս իրավիճակում մենք ոնց որ թե այլ խնդիր ունենք։ Այո, բայց այդ խնդիրը լուծելու ամենակարճ ճանապարհը դարձյալ սա է, որտեղ մյուս դեպքերում մենք պիտի խարխափենք։ Ես գիտեմ մարդկանց, որ ասում են ոչինչ սարսափելի չի, Նիկոլն ինչ ուզում է թող ստորագրի, բայց դա շատ է դժվարացնում մեր գործը։ Լևոն Տեր-Պետրոսյանի Հայաստանի միջազգային իրավունքի սուբյեկտ չճանաչելը այդ զառամյալ լակոտը քաղաքական եկավ իշխանության ու մնաց սովետի ագենտ մինչև վերջ նա երբեք չպատկերացրեց որ Հայաստանը իրեք սարսափել է երբ կայացած մարդն է մտավորապես գյադայի մակարդակի լակոտ որացում եմ ես նկատել եմ երեխա ուրեմն Հայաստանը դարձավ միջազգային իրավունքի ենթակա բայց Հայաստանը երբեք չխոսեց Հայաստանին տարածքային վեճ է, ինչ է պարտադրում, չխոսեց միջազգային իրավունքով իր ունեցած տարածքների մասին։ Դրան հաջորդեցին արդեն կոմունիստ եղած լինելը լավ համարող Լևոն Տեր-Պետրոսյանին հաջորդած Ռոբերտ Քոչարյանը։ Մեղադրում է, չէ՞ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ինչու բերեց իր Արցախի ինքնորոշման խորհրդանիշին, ինչի բերեց իր Հայաստան։ Չէ՞ որ Արցախի ժողովրդի կողմից ընտրված մարդը Արցախի ինքնորոշման խորհրդանիշն էր։ Եթե դու ընտրում էիր այն ճանապարհը, որ Հայաստան-Արցախ միասին են ինչով սկսվել էր Արցախյան շարժումը։ Ինքնորոշման շարժում էր, բայց ինքնորոշումը նշանակում էր որոշակի խնդրի վերաբերյալ վերաբերմունքի արտահայտում։ Շատ բթամիտներ այսօր կան էլ հրապարակում էլ ասում են ինքնորոշումը սխալ էր։ Այնքան բթամիտ են չեն հասկանում, որ ինքնորոշում չի նշանակում անկախություն։ Ինքնորոշում նշանակում է որոշում ընդունել։ Բայց եթե դու 91 թվականին թույլ չես տվել արցախցիներին, Հայաստանի հետ միավորված արցախցիներին մասնակցել անկախության հանրաքվեին, թույլ չես տվել մասնակցել նախագահի ընտրություններին, դու արդեն նրանց արտամղել ես, վանել ես մեր միասնական բարձր գաղափար։ Հետևից Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, նրանք ոչ միայն այդ հարցում հետևողական չեղան, նախնական միացում էր շարժման նպատակը, այլ նաև ինչ որ հարմարվեցին տարբեր տեղերից թելադրվող կարծիքների, տեսակետների, մոռացան միջազգային իրավունքը։ Ես ինձ որոշակի դեպքերում, երբ խոսքը վերաբերում է ինքնորոշման սկզբունքի անտեսմանը, ոտնահարմանը, ես ինձ զգում եմ ծայրահեղ վերջին հնարավորության հասած մարդու կարգավիճակում, որ ամենախիստ խոսքերով պետք է զգաստացնի մարդկանց, ինչ է նշանակում աշխարհը չեր ընդունում։ Աշխարհը ոնց կարող էր ինքնորոշումը չընդունել։ 150 պետություն է դարձել ինքնորոշման սկզբունքի հիման վրա, ու հանկարծ զառամյալ մի մանկապարտեզի երեխա վեր եկենում ասում է աշխարհը չեր ընդունում։ Ու փորձում է դա ներկայացնել, Նիկոլն էլ եկավ այդ դասերի վրա, և տրվում են տրամադրությունները, որոնք դուք ներկայացրեք որպես ահազանգային, այո, այնտեղից է գալիս այդ բոլորը։ Կա քաղաքակիրթ աշխարհ, և դու քաղաքակիրթ աշխարհի հանդեպ ունես որոշակի պատասխանատվություն նաև քո կեցվածքով, քո գնահատականներով։ Եթե ցեղասպանության կատարման ընթացքում դու եվրոպական ամենաբարձր ամբիոնից խոսելու հնարավորություն ես ստանում և չես ասում, լսեք, ցեղասպանություն է կատարվում եւ այդ էթնիկական զտում ապուշությունը մի կիրառեք, որտեղ այնպես չի, որ այնտեղ հայերին հերացրին, մնացին ադրբեջանցիները։ Այնտեղ մարդ չմնաց։ Կատարվում է ցեղասպանություն ձեր բոլորի աչքերաջ։ Դուք խոսում եք բոլորի տները վերադառնալու իրավունքի մասին, բայց այդ ընթացքում թույլ եք տալիս, որ 100,000-ավոր մարդիկ դուրս գան։ Բայց ինքը գնում է այնտեղ ինչեր է խոսում։ Մենք խաղաղության խաչմերուկ, դու ով ես այդ ճեղճիմ։ Քո այդ ողորմելի անմակարդակ պատկերացումներով ու կեցվածքով, դու ով ես, որ խաղաղության խաչմերուկից խոսես, քեզ կարող է շատ-շատ օգտագործել, նույնիսկ ծապտան ասեն, վայ, ինչ լավ անգրագետ է եկել այստեղ խոսում, մեզ էլ բեռից ազատում է, որտեղ դու երբ որ խոսում ես ճշմարտությունից, դա նաև բեռ է, նաև արևմուտքի համար, և ի վերջո այդ արևմուտքը չունենալով այդ պատասխանատվությունը բեռ ունենալու, ամեն դեպքում կարողացավ այս վերջին 1.5 տարվա ընթացքում մեզ փրկել ամենօրյա զոհերի մասին տեղեկատվություն ստանալու այդ վտանգավոր, հիշում եք չէ՞ առաջ, մինչև այդ դիտորդների գալը մենք սարսափելի վիճակում էինք։ Ու ամեն օր զոհեր կամ շաբաթամ 2 անգամ զոհեր, տարածքների նոր կորուստներ, հիմա իրենց գալով ինչ-որ բան փոխվեց, բայց դու գնում ես այդ ամբիոններից, խոսում ես ոչ թե ամենակարևորի մասին, այլ այնուամենայնիվ, ինչի մասն էլ որ մենք խոսենք, ամենակարևորն այն է, որ Հայաստանը ունենա նախ ինքն իրեն արժանապատվություն տվող պետական համակարգ, և հետո արդեն աշխարհի կողմից նաև ընկալվի որպես արժանապատիվ հնարավոր գործընկեր։ Դուք ասացիք, որ այնուամենայնիվ Նիկոլը պատժվելու է իր թիմակիցների հետ, և այդ մենք հասնելու ենք տեսնել հայկական պետության մեջ արդարադատություն։ Չէ, իմ նպատակը դա չէ, բայց իհարկե, եթե Նիկոլը չպատժվի, դա նշանակում է խրախուսել։ Օրինակ, մենք ունենք բազմաթիվ պատմական երևույթներ, որոնց գնահատականը ոչ միայն չի տրվել, այլ հակառակն է տրվել, որը բացասաբար է անդրադառնում։ Օրինակ, մարդ, որը եղել է կոմունիստական կուսակցության առաջավոր դեմք, հետո կոմկուսից դուրս եկել, նոր կուսակցություն է ստեղծել։ Ոչ մի խոսք չասելով, որ ես կեղտոտ անասուն էի, երբ ղեկավարում էի կոմկուսը։ Երբ դու մի բանից հրաժարվում ես, 20 տարի եղել ես, ինչի՞ չես ասում։ Մարդ, որ այդ նույն մարդն ասել է անկախականներին գնդակահարել է պետք, կոնկրետ ինձ նկատի ունենալով, դառնում է ազգային հերոս։ Հիմա ի՞նչ եք կարծում, կամ մարդ, որը որ բարձր հոգևորական, ասում է, «Էս ի՞նչ է, անկախականների դեմ է խոսում»։ Հայտնվել են մարդիկ, որ սկուտեղի վրա մեր հայրենիքը մատուցում են թշնամուն։ Անկախությունը սխալ է, դարձել է ազգային հերոս։ Մարդ, որ մասնակցել է Պոլիտբյուրոյում քննարկմանը, թե ինչպես հայերին պատժել, ինչ զենքով, որ աշխարհը եւ սարսափի, եւ միաժամանակ հայերը կոտրվեն, երկրաշարժային զենքը։ Այդ մարդը Հայաստանի ազգային հերոս է։ Նման երևույթները ընդհանրապես ազգային որակը ամրագրելու ու դա բացասական իմաստ սխալ ձևով անելու երևույթները դարձնում են, կամ տեսեք ազգային հերոս է ազդարարված մեկը, որ համարձակվել է ասել, որ ազգը 100%-ով էլ եթե այսպիսի որոշում ընդուներ, ես դեմ եմ, դա պիտի չլիներ։ Դա ազգային հերոս է, այդպես պղծվում է մեր մտածելակերպը, ու դա անմիջականորեն կապված է այն բանի հետ, որ եթե մենք ուզում ենք ապագա ունենալ, այսօր հանցագործություններ թույլ տվող իշխանավորները նույնպես պիտի կանգնեն պատասխանատվության առաջ։ Պարտադիր չի, որ նրանք հրապարակավ, ինչպես մարդիկ սիրում են վրդովված պահին ասել, դրա իրավունք ունեն, բայց արդարադատության առաջ պիտի կանգնեն։ Կներենք թե չենք ների, բայց պիտի դատապարտենք ոչ այնքան իրենց, որքան է սխալ դրսևորումները, որոնք մեր ազգին հասցրին այս վիճակին։ Օրինակ թեկուզ այն, որ դու ասում ես բանակցում էի, առաջարկեցին ես, առաջարկեցին, հետո ուզում էին անկլավները, ես մերժեցի, հերոսաբար ներկայացում։ Քեզ ով էր ասում 5000 զոհ տալուց հետո համաձայնվել հակառակորդի թելադրանքին։ Երբ որ հայերը 1.5 միլիոն զոհ տալուց հետո հակառակորդի թելադրանքին չենթարկվեցին եւ կռվեցին Զարդարապատում։ Եթե չկռվեին Զարդարապատում, ենթարկվեին այդ։ Այստեղ 5000 զոհ ես տվել, բայց զոհերը քեզ չեն պարտավորեցնում, որովհետեւ անհաջող դեպքերի զարգացման դեպքում անգամ Ալիևը խոստանում էր, չէ՞ հայերին այսքան զենք որտեղից։ Ինչ որ ուրեմն աջակցողներ իսկապես կային։ Բայց ասում էին, որ զենք չկա, նախկինները բոլորը այսպես թալանել են, բանակը չեն զինել։ Ասում Ալիևը հրապարակավ բողոքեց։ Եվ Ալիևի այդ հուսահատության պահին հանկարծ Հայաստանի գլխավոր հրամանատարը դիմում է ժողովրդին։ Ինքը պաշտոնական զորահավաք չի կազմակերպում, բայց դու մեր ժողովրդին ասում ով ինչով կարող է գնացեք ռազմաճակատը։ Դա մեծագույն ամբողջ հետախուզությունը, որ աշխատեր ադրբեջանական ու թուրքական Հայաստանում, նրանց տված արդյունավետությունը, տեղեկությունը ավելի թույլ կլիներ, քան այն, որ գլխավոր հրամանատարը ազդարարում է, մենք չկանք։ Իրականում այդպես չէր։ Չպետք էր կոտրել հայ զինվորի ոգին եւ չպետք է արժեզրկվել այդ 5000 տրված զոհերը։ Ես ինքս ավելի շուտ վաղ ժամանակների մասն եմ ասում, 30 տարվա հանության, Սյունիքի աշխարհազորը եմ կազմակերպել, հզոր կառույց էր, 600-ից ավելի մարդ էր դրա մեջ մտնում, եւ պատկերացրեք պետական նվազագույն աջակցությամբ։ Միայն մի կարող է մի 100 հատ ավտոմատ ենք ստացել, մնացած մենք ենք ճարել հատկապես ամերիկյան եւ ֆրանսիական ԱԵՄ-ականների ֆինանսական աջակցությամբ։ Բնակավայրեր ենք ստեղծել 10-ից ավելի ու 43 զինվոր եմ կորցրել։ Հիմա ես միշտ ինձ մխիթարում եմ, ես նրանց շիրիմներ այսերերից ասում եմ, գիտեք, տղերք դուք չկաք կամ աղջիկներ, 3 հոգել աղջիկներից են մահացել։ Բայց ձեր գործը կա, այսօր այնտեղ բնակավայրեր կան, փախստականները ոչ թե աշխարհում եկցրվում են Արցախյան, արևելյան շրջաններից, հյուսիսարևելյան, այլ եկել այստեղ են ապրում։ Այսինքն ձեր, բայց Նիկոլ, դու չէիր մտածում, որ այդ 5000 մարդ զոհվել է, դու էլ հենց այնպես մնացած տարածքներն էլ տալիս ես։ Արցախը դարձնում է պատանդ, ես առաջին օրն եմ ասել, Արցախը դարձավ պատանդ այդ նոյեմբերի 9-ով։ Բայց ցավոք սրտի մեր անդիմադիր կոչվող քաղաքական ուժերը ասում են ինչի շուտ չդադարեցրիր, ինչի շուտ չանձնվեցիր։ Այդ այնց համար անհասկանալի է, ոչ պատմություն գիտեն, ոչ էլ ճշմարտությունից։ Շուտ հանձնվել, ուշ հանձնվել նշանակում էր հանձնվել ու կործանել մեր նվազագույն ունեցած ձեռքբերումը նկատի ունեմ։ Շնորհակալ եմ, պարոն Հայրիկյան, հետաքրքիր զրույցի համար։ Կհանդիպենք։